Bade, wir beide gerade scheinbar gesalig. Also fahre Minecraft. Minecraft, die Video ist scheinbar funktioniert es. Jedoch muss ich halt und jetzt sie. Jetzt schäfen wir jedoch muss ich nach dem Kalei. Ich lasse sie da auf und kann hier oben hin. Käse, keine Mikalen. Jedoch muss ich auch oben. Jetzt eine Buchsache. Kegarak sarkem or ne kurgayna meli sarkem yes shot knelek jogovurt Ժող եթե ձենը լսվում ու կներեք էլի տունը մարկա ես ուրիշ սենյակում եմ Ժողովուրդ ջան ես ես երկու օրը կփորձեմ ստրիմ անեմ իմ մոտ հաստատ չի կախի ստրիմ անել ես վստահ ասում եմ գիտեմ մի բան չէ որ ասում եմ կանեմ ես երկու օրը ստրիմ կփորձեմ անել Ժողովուրդ ջան ու խնդրում եմ իմ վիդեոները դուք ոչ վերջ նայեք կիսատ չնայեք էլի կարող ես կարող որ բաներ ասեմ դուք կեսը նայեք ու տենց էլի չի մանա կեսը ինչ ասեցի ես ինչ էլ ապ բարն եմ երիտ եմ մատնել ա ժողս նաց ես իմացը կող ես մոտոս վայ ես սրա դա ժող ճան ներվեր է էլ իմա որ ես ավազը բլվում է եկեք եսի չանենք մեկ վարկյան եկի տան մեջ էլի ես տան մեջ նկուղ անենք էլի պարտադիր չի ինձ ստերելնի մի ռոպե մի հատ բարձրանամ ստեն նյութ կայտի խմեմ որ լուսավոր լինի չէ սխալ բան վեկալեցի Այս վիդեոյի տակ եկեք հավաքենք 10 լայք, հաջորդ մոռանը մասին մտածենք 45 պատիսկային գազը, ու դրա համար ես բոլորին շնորհակալ եմ։
շատ սիրում ես ասում։ Սարկում ենք հիմա արագ։ Վերցնում ենք այս լույսը, բայց կնետել ժողովուրդ ջան։ Մի րոպե արագ էլ հետը կտնենք։ Եսի նրամար, որ լույս է մաստը։ Եսի կլնի մեր նկուղը։ Կոմենտներում կտնայապետ այդ նկուղի կողեստիչին կամ նկանի կամ։ Վայ, վիդյոն քանի րոպե է, արդեն 6 րոպե է, անհավատալի է, բայց դե, գնացինք, մենք, ամեն ինչ նորմալ է, Միրոպը վիդյոն ստոպտամ։ Լար ժողովորդ ճան ես որվա համար ես քանը, ես ունը նկուղը ամեն ինչը սիրում սարքել եմ, եթե ուզում եք տրաշարնակությունը կցեն վաղը, պլյուսները դրեք ու լայքերը, ու դուք կոմենտներ գրեք, ես կպատասխանեմ ձեր կոմենտներին։ Լավ ժողովուրդ ջան, այսօրվա համար այսքան, տեսություն, հաջողություն բոլորին։